Հիշեք և նրա համբերությունը խոր վիրապի մեջ, որքան էր նեղություններով դառնացած, իսկ ով կարող է խոսքով պատմել երանելու անսահման ճգնության մասին, կամ օրինակով ցույց տալ նրա անտանելի նեղությունը, որ ապրում էր իժերի և քարբերի մեջ, որտեղ ոչ զրուցակից կար, ոչ վշտակցող բարեկամ, ոչ օգնական, ոչ մխիթարող և ոչ ծառայող։ Նա համբերում էր մեծ ժուժկալությամբ, իբրև կենդանի դրված գերեզմանի մեջ, անտուն, մերկ, գիշեր-ցերեկ, ամռան շոգին և ձմռան սառնամանիքին, քանզի մոտ էր Աստծուն։ Այս տանջանքները հանուն մեկ նպատակի էին՝ կործանել հեթանոսությունը իր հավատալիքներով և հաստատել քրիստոնեությունը իր ամբողջ փառքով։ «301 թվականին հենց այստեղից, ավելի հստակ, այն բարձունքի վրայից է սկսվել հայոց դարձի քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելու մեր պատմությունը։ Հայոց հավաքականության և միասնության խորհրդանիշերից մեկն է խոր վիրապի վանքը, կարևորագույն սրբատեղի յուրաքանչյուր հայի համար։ Խոր վիրապը ես համարել եմ իմ առաջին սրբավայրը։ Ամեն անգամ մարտի դուրս գալուց անպայման ես եկել եմ եկեղեցի։ Իմ սեփական պաննաման է դարձել խոր վիրապը։ Ժամանակին վանքի տեղում խոր վիրապ միջնաբերդն է եղել, որպես արքունական բանտ է ծառայել մահվան դատապարտվածների համար։ Քրիստոնեական քարոզների ու համոզմունքների համար այստեղ է բանտարկվել նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Խոր վիրապը մոտ 4 մետր տրամագծով և 6 մետր խորությամբ փոս է, այնտեղ իջնում են Սուրբ Գրիգոր եկեղեցու խորանի աջակողմյան հատվածից։ Գրիգոր Լուսավորիչը այստեղ մնում է մոտ 14 տարի, այդ ամբողջ ընթացքում նրան մի այրիկին է կերակրում։ Երազում հրաման ստանալով նա ամեն օր մի կտոր հաց է գցում այս վիհի մեջ։ Մինչև օրս էլ առաստաղի վրա պահպանվել է այն անցքը, որտեղից Գրիգոր Լուսավորիչը ստացել է իր հանապազօրյա հացը։ Տրթատ արքային բուժելուց և այստեղից դուրս գալուց հետո Գրիգոր Լուսավորիչը կատարում է իր առաքելությունը, Քրիստոսի լույսը տարածելով հայոց աշխարհում։ Հայաստանը դառնում է առաջին երկիրը, որը քրիստոնեությունն ընդունում է որպես պետական կրոն, իսկ միջնաբերդի տեղում վեր է խոյանում խոր վիրապի վանքը։ 7-րդ դարում Ներսես III Տայեցի կաթողիկոսը Գրիգոր Լուսավորչի վիրապի վրա մատուռ է կառուցում, իսկ ավելի ուշ 17-րդ դարում նույն տեղում բարձրանում է Սուրբ Գրիգոր եկեղեցին։ Ինչպես Քրիստոս խաչը փոխեց մահվան գործիքից դեպի կյանքի գործիք, այնպես էլ մենք կարող ենք տեսնել, որ Գրիգոր Լուսավորիչը ապացուցեց, որ այն, ինչ որ իրապես մահ է, կյանք է խլում, կարող է դառնալ կյանք և կյանքեր տալ։ Հետևաբար այս սրբավայրը վերածվեց օրհնության աղբյուրի։ Մենք այստեղ եկեղեցում, վանքում
Ականատես ենք լինում այնպիսի դեպքերի, երբ որ առաջին հայացքից թվում է, որ մարդ պիտի տկարանա, պիտի հրաժարվի իջնել, սակայն տեսնում ենք, որ մարդը զինված հավատքով, համբերությամբ, կարծես մի տեսակ ուժ է ստանում եւ կարողանում է իջնել վիրապը, ծնկի գալ այդ վիրապում, խնդրել Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարեխոսությունը եւ հեռանալ բավարարված, հեռանալ Լուսավորչի օրհնությամբ, հեռանալ Աստուծո օրհնությամբ լցված իր մտքով, իր սրտով։ Սերկեֆիլ է, նուր է, նուշ է, թուզ է, սիրան է։ Մասնագիտությամբ կենսաբան, քիմիկ Տիկին Լիդայի այգում ծառերը բազմաթիվ են ու բազմատեսակ։ Ամեն ապրիլի 24-ին 24 ծառ է տնկում իր ձեռքով։ Խոր վիրապի վանքի հարևանությամբ է ապրում։ Խոր վիրապը իմ համար ամեն ինչ է։ Աշխարհի ամենալավ կետն է, որտեղից կարող ենք Մասիսները տեսնել ամեն օր, տարբեր դիրքերից, տարբեր տեղերից, առանց խոր վիրապը տեսնելու ես չեմ կարող։ Դրա համար ես շատ շնորհակալ եմ, որ գոնե Արևմտյան Հայաստանից գաղթելուց հետո իմ պապերը եկել հիմնվել են այս տարածքում, այս վայրում։ Նույնիսկ այն տարիներին, որ արգելված էր մարդկանց եկեղեցի մտնել, հայրս պարտադիր մտնում էր ու պարտադիր իր մատաղը առաջին անպայման անում էր խոր վիրապում։ Եվ հետո հայրիկս խոր վիրապ բարձրացող աստիճաններ կան այնտեղ։ Այդը հայրս է շարում։ Ասում է ես այս նվիրաբերությունը անում եմ Տեր, շատ հուսով, հավատով, որ դու ինձ անպայման արուվորթի ես տալու։ Եվ իրոք մենք եղբայր ունեցանք։ Ամեն անգամ մարտի դուրս գալուց, երբ որ արդեն զինվել ենք, կազմապատրաստ պիտի մեկնենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, թե Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելու, անպայման ես եկել եմ եկեղեցի եւ Աստծուն աղոթել, որպեսզի ուժ տա հայ ժողովրդին հաղթելու թշնամուն, որովհետեւ մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, մեր մշակույթը, մեր ժողովրդի, մեր արժանապատվությունը։ Եվ երբ պատերազմից վերադառնում էի, գալիս էի խոր վիրապ, ճիշտն ասած մի ուրիշ ձևի էի գալիս, ոնց որ ես հավատում էի, որովհետև գիտեմ, որ մեր թիկունքին մեր խաչը կանգնած է, մեր Աստված մեզ հետ է, խոր վիրապը մեզ հետ է եւ հավատում էի եւ հավատքով գնացինք եւ հավատքով հաղթանակով վերադարձանք։ Թուրքիային սահմանակից այս գյուղը հիմնադրվել է 1831 թվականին։ Տեղացիները պատմում են, որ խոր վիրապի վանքը անտարբեր չի թողել նույնիսկ թուրքերին, որոնք նախկինում բնակություն են հաստատել այստեղ։ Տատս, մայրս շատ էին պատմել, որ թուրքերն էլ իրենց աղոթքի համար, իրենց ինչ-որ մի նպատակի համար այդ եկեղեցի այցելել են, որովհետև զորեղ եկեղեցի է խոր վիրապը, հզոր եկեղեցի է։ Պատմում են նաև, որ մի թուրք ցանկացել է եկեղեցուց գողություն անել։ Մոտեցել է նվիրատվության արկղին, հանել այնտեղ հավաքված գումարը, բայց երբ փորձել է փախչել, ոտքերը թուլացել են։ Վանական համալիրի կենտրոնում գտնվող Պարսպապատի ներսում գտնվող կենտրոնական եկեղեցին Սուրբ Աստվածածին եկեղեցին է, որը կառուցված լինելով 12-13-րդ դարերում, որոշակի ժամանակ մոնղոլ-թաթարական արշավանքների ընթացքում խոնարհվել է, վնասվել է եւ միայն 17-րդ դարի երկրորդ կեսից սկսած վերանորոգվել եւ ստացել է իր այժմյան տեսքը։
խորհրդային ամենադաժան տարիներին, երբ հալածանքի են ենթարկվում հայոց եկեղեցին եւ եկեղեցականությունը, տեսնում ենք, որ չի դադարել Սուրբ Խորվիրապի վանքի մեջ հնչող աղոթքը, թե եկեղեցականի եւ թե հավատացյալի կողմից։ Այս առումով Խորվիրապի եկեղեցին այն բացառիկ եկեղեցիներից է դառնում, որ գործել է իր օրհնությունն է բերել, իր սպասն է բերել հայոց հոգևոր կյանքին, նույնիսկ խորհրդային շրջանում տեղի են ունեցել մկրտություններ, պսակադրություններ։ Ես եկեղեցում ծառայում եմ 1980 թվականից։ Առավոտ լույսը բացվելուց գալիս եմ եկեղեցի եւ ես արդեն գիտեմ ծառը պիտի ջրեմ, տարածքը պիտի նայեմ, պատը պիտի շարեմ, մաքրությունը նայեմ, ամեն ինչ նայեմ։ Ես այնքան ժամանակ չեմ լինում իմ անձնական տանը, որ լինում Խորվիրապում։ Իմ ոնց որ ժողովուրդը կասի, սա իմ տունն է։ Իմ առօրյան աստղստեղ։ Պատկերացրեք, մոտ շուտով կլարանա 40 տարի, որ ծառայում եմ Խորվիրապում։ Եվ շատ ուրախ եմ, որ Աստված ինձ երևի կամեցավ, որ այդ ձևով ես պետք է ծառայեմ Խորվիրապին եւ ամեն մարդու բախտը չէ, որ կբերի։ Շատ մարդիկ կուզեն նույնիսկ գան եկեղեցի, թեկուզ մի հատ ինչ-որ մի բանով եկեղեցուն օգնել կամ մաքրել, սփել։ Ամեն մարդու չի աջողվում։ Այս փաստացի ինձ Աստված երևի արժանացրել է այդ արարքի եւ ես շատ գոհ եմ դրա համար։ Ծնողներիցս հետո հատկապես մայրիկս վերջում մահացավ, 4 քույրերս ու եղբայրս մնացին, ես ամուսնացրեցի ու ոնց եմ կարողացել այդքան բանը անել, այո, հետո եմ զգացել, որ Տիրոջ ուժն է իմ թիկունքին, որտեվ ինքը ինձ ասում էր, ուր որ գնաս, ես թիկունքիդ եմ։ Երբ որ կհոգնես, կտեսնես դժվարանում ես, դու կզգաս իմ ջերմությունը քո թիկունքից եւ այդպես էլ կա։ Քրիստոնեությունը, հայ ժողովուրդը եւ Խորվիրապի վանքը մեկ անգամ չէ, որ առերեսվում են իրար։ Ավանդության համաձայն Սուրբ Թադեոս եւ Բարդուղիմեոս առաքյալների հանդիպումը նույնպես այս տարածքում է եղել։ Քրիստոսի առաքյալներից շատերն են Հայաստանում քարոզելով անցել եւ նրանցից մեկը Բարդուղիմեոս առաքյալը, երբ քարոզում էր Հնդկաստանում, Պարսկաստանում, այնտեղից հերթական անգամ պիտի այցելեր այլ երկիր, անցնում է հայոց աշխարհ, քարոզելով գալիս եւ քանի որ այստեղ էր գտնվում նաեւ Թադեոս առաքյալը, երկուսով հանդիպում են։ Հենց Խորվիրապի վանական այս համալիրի շրջակայքում է եղել նրանց հանդիպումը։ 2015 թվականին ի հիշատակ այդ հանդիպման կանգնեցվում է ահա այս խաչը։ Նորորյա մեր պատմության շատ էջերում կրկին Խորվիրապի վանքն է։ Հայոց դարձի այս բարձունքը մեր երկիր այցելած հյուրերի ու պատվիրակությունների կարևոր ու անփոփոխ կանգառներից մեկն է։